Ուշադրության կենտրոնում ենք պահում մեր հարավային հարևան երկրում տեղի ունեցողը, ամերիկյան պատժամիջոցների կիրառության նոր փուլը Իրանի տնտեսությանը զգալի վնասներ է պատճառում։ Անցյալ շաբաթվա վերջին Իրանի իշխանությունները որոշել են սահմանափակել վառելիքի ձեռքբերումը քաղաքացիների համար, բարձրացնել գինը, ինչը բողոքի զանգվածային ցույցերի պատճառ է դարձել իրանական ավելի քան 100 քաղաքներում։ Այդ ցույցերի ժամանակ 100-ից ավելի բանկեր և խանութներ են այրվել, բախումներ են տեղի ունեցել ոստիկանների հետ։ Իրանում տիրող տնտեսական իրավիճակին դրա հնարավոր ազդեցությանը հայ-իրանական առևտրաշրջանառության վրա, Իրանի իշխանությունների ընդդիմախոսների ակտիվացման, նաև ցույցերի հետևանքների շուրջ կզրուցեմ իրանագետ Վարդան Ոսկանյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ոսկանյան։ Սկսենք Իրանի տնտեսական ներկայիս իրավիճակից, ինչ ծավալների է հասնում ամերիկյան պատժամիջոցներից կրած վնասը։ Իրականում շատ դժվար է հստակ գնահատել այդ վնասը, բայց այսուհանդերձ, եթե մենք հաշվի առնենք Իրանի հասարակ քաղաքացու գրպանին կամ հնարավորություններին հասցված վնասը, ապա ակնհայտ է, որ սովորական մարդու համար տնտեսական փոփոխություններ բացասական իմաստով տեղի են ունեցել, խոսքը վերաբերում է թե եկամուտների կրճատմանը, թե իրանական արտարժույթի անկման հետևանքով, դոլարի հանդեպ անկման հետևանքով ստեղծված որոշակի լարվածությանը, թե գների որոշ թանկացմանը, բայց մի կարևոր հանգամանք էլ կա, ընդհանրապես իրանական հասարակությունը սովորել ապրել շատ շռայլ կյանքով, և շատ դեպքերում մենք գործ ունենք ուղղակի վատման հետ սննդամթերքի պարագայում, նույնիսկ վառելիքի պարագայում, ասենք օրինակ իրանցի վարորդը որպես կանոն մեքենան չի անջատում, երբ կանգնում է մոտավորապես կես ժամ կարող է այդ մեքենան աշխատել, հետևաբար եթե մենք նայում ենք զուտ թվական տվյալները, ապա այդ կրճատումները որոշ դեպքերում վերաբերում են վատնումների կրճատումներին, բայց բնականաբար տնտեսական վիճակը սովորական մարդու համար վատթարացել է, և դա զգացվում է նաև սովորական քաղաքացիների կողմից, ինչպես ասում են, սեփական մաշկի վրա։ Ինչ ուժի հարված է հասվել Իրանի պետական եկամուտներին։ Իրականում բնականաբար պատժամիջոցների ռեժիմը առաջին հերթին վտանգում է Իրանի նավթի արտահանումը, իսկ այս պետության բյուջեի առյուծի բաժինը ձևավորվում է հենց նավթի արտահանման միջոցով ստացված եկամուտներից, բնականաբար դրա վրա սահմանափակումներ են գործում, նույնիսկ ստեղծված ռիսկային վիճակը, որը ստիպում է գնորդներին հեռու մնալ իրանական նավթից, եթե նույնիսկ ասեմ այսպես նրանք ունակ են այդ նավթը գնել, լրացուցիչ վտանգներ է առաջացնում Իրանի ընդհանրապես տնտեսական կայունության վրա, այլ չասեմ սոցիալական ոլորտի մասին, որովհետև պետությունը 80 միլիոնից ավել բնակչություն ունեցող պետություն է, և այդ բնակչության զգալի մասը կազմում են երիտասարդները, որոնք բնականաբար խնդիրներ ունեն կապված աշխատատեղերի հետ, կապված սեփական առօրյա հոգսերը լուծելու հետ, և նաև կան որոշակի, ասեմ այսպես, թույլ խավեր կամ խոցելի խավեր, դրանք թոշակառուներն են։ Իհարկե իրանական կառավարությունը պնդում է, որ բենզինի գների թանկացումը միտված է նաև թոշակառուների կենսամակարդակը բարձրացնելուն, այսինքն այդտեղից ստացված գումարները ուղղորդվելու են սոցիալական ոլորտ, բայց այսուհանդերձ իրանցիները սովոր են 40 դրամով 1 լիտր բենզին գնելու, և 120 դրամը ազատ վաճառքի մասին է խոսքը, որովհետև յուրաքանչյուր վարորդ ունի նաև 60 լիտրանոց լիմիտ մեկ ամսվա համար, մոտավորապես 60 դրամի սահմաններում, զգալիորեն բորբոքում է երկրի ներսում առկա հասարակ մարդկանց կրքերը։ Որքանով է Իրանի տնտեսության ներկայիս վիճակը ազդում հայ-իրանական հարաբերությունների, տնտեսական հարաբերությունների, նաև առևտրաշրջանառության վրա, ազդում է թե ոչ։ Իրականում Հայաստանը ակնկալում էր նաև իրանական ներդրումներ, բնականաբար տնտեսական ներկայիս պայմանները Իրանի հնարավորությունները Հայաստանում իրականացնել ներդրումներ սահմանափակում է, չնայած ստեղծվել են նաև լրացուցիչ հնարավորություններ ևս, որովհետև պատժամիջոցների մեջ գտնվող Իրանը անընդհատ երկեր է փնտրում այդ պատժամիջոցներից դուրս գալու համար կամ այդ պատժամիջոցների ազդեցությունը նվազեցնելու համար, հետևապես Հայաստանի դերակատարությունը որքանով որ, ասեմ այսպես, ձեռնտու է մեզ, նույնքանով գրեթե ձեռնտու է Իրանին, և մենք կարող ենք ոչ միայն կառավարել առկա ռիսկերը կամ ասեմ այսպես խուսափել այդ ռիսկերից, այլ նաև ստանալ լրացուցիչ օգուտներ։ Բնականաբար խոսքը գնում է չափազանց կարևոր ծրագրի մասին, մեղրիի ազատ տնտեսական գոտու գործարկման մասին, որտեղ էլ ենթադրվում է, որ Հայաստանը պետք է ունենա զգալի շահույթներ հենց Իրանի հետ առևտրաշրջանառության ծավալները մեծացնելուց, և նաև ակնկալում է տնտեսական ներդրումներ այդ գոտում, բայց այդ գոտու վերաբերյալ մենք ունենք շատ հակասական տեղեկատվություն, համենայն դեպս այդ գոտին մինչև հիմա
չի գործարկվել եւ չի աշխատում ցավոք սրտի։ Ձեր պատասխանում կիրառեցիք, սպասում ենք, ենթադրվում է, բայց որպես այդպեսին դեռևս ոչ մի արդյունք չի։ Բնականաբար չկա, որովհետեւ այս տնտեսական գոտին այնքանով, որքանով կարևոր է Հայաստան Իրան հարաբերությունների առումով, նույնքանով կարևոր է Իրան ՀԱՏՄ-ը, գիտեք, նոր ստորագրված ազատ առևտրի համաձայնագրի կետերը հաշվի առնելով, հետեւաբար ես կարծում եմ, որ մեր հիմնական ուշադրությունը պետք է բևեռել այս պահի դրությամբ հենց այս ուղղությամբ։ ՀԱՏՄ-ի, Իրանի եւ ՀԱՏՄ-ի հարաբերությունների դեռևս կանդրադառնանք, այժմ եւս մի ենթա թեմա, բաժամիջոցները հասկանում ենք, որ ինքնանպատակ չեն, սпасելի հետևանքն է Իրանի ներսում առկա այս դժգոհությունը, ու այս բողոքի ալիքն էլ ուղղվել է իշխանությունների դեմ։ Տեսակ բողոքի ալիքը իրականում սոցիալական արմատներ ունի եւ Իրանի շարքային քաղաքացին իրավունք ունի որոշակի բողոք ներկայացնելու իր համար վատթարացած տնտեսական իրավիճակի կապակցությամբ, բայց ուղղորդումը այս բողոքի գործողությունների միտված է երկու դաշտ. կոչեր Իրանի իշխանությունների փոփոխությունը պահանջելով եւ որոշակիորեն էթնիկական գործոնի շահարկում։ Տարածվում են զանազան թվեր զոհերի վերաբերյալ, բախումների եւ անկարգությունների հետ։ Տարբեր շրջաններում տարբեր զոհեր եղել են, բայց այդ զոհերի թվականակը որևէ մեկը հստակ չի կարող նշել։ Նույնիսկ Իրանի համար մեկ քաղաքական գործիչը եւ առաջնորդը ըստ էության Այաթոլլահ Խամենեին որևէ թիվ չնշեց, խոսեց որոշ զոհերի մասին, որոշ սպանվածների մասին, բայց փորձը կատարվում անընդհատ նշել թվեր, այդ թվերը գնալով ուրճացնել այդ թվերի լրատվամիջոցներում, այո, նաեւ տարածաշրջանային որոշ լրատվամիջոցներում, այդ թվերին հաղորդել էթնիկական բնույթ, դիցուկ ադրբեջանական լրատվամիջոցները խոսում են Թավրիզում 5 սպանվածի մասին, քրդական լրատվամիջոցները խոսում են 26 սպանված քրդերի մասին, չգիտեմ, արաբական լրատվամիջոցները շուտով հավանաբար կսկսեն խոսել արաբներով բնակեցված Խուժաստան նահանգում արաբ սպանվածների մասին, այսինքն ուղղորդումը հստակ է։ Հատուկ միտում է դա։ Բնականաբար հատուկ միտում է, որովհետև սոցիալական բողոքը բնականաբար վաղ թե ուշ մարում է, բայց երբ որ դու դա տեղափոխում ես էթնիկական թշնամանքի տիրույթ, ապա դա կարող է ունենալ շատ ծանր հետևանքներ հաշվի առնելով Իրանի բազմեթնիկ կազմը եւ բազմամշակութային բնույթը, այսինքն կիրառվում է առկա բոլոր գործիքակազմը Իրանի ներսում հասնելու իշխանության փոփոխության։ Ինչ հետևանքներ դա կարող է ունենալ, դա կարող է ամենամեծ վտանգը, եթե մենք դիտարկում ենք գործընթացը Հայաստանի շահերի տեսանկյունից, Իրանի միասնական պետականության խաթարումն է։ Այդ խաթարման հետևանքով գիտեք, թե Արաքսից այն կողմ ինչպիսի իրադարձություններ կարող են տեղի ունենալ եւ դրանք ինչպիսի բացասական ազդեցություն կարող են ունենալ Հայաստանի վրա։ Վաշինգտոնից են արձագանքում են, արձագանքը ճուշացավ, մեղադրում են Իրանի իշխանություններին, դա էլ սպասելի էր, այս առումով հետագային զարգացումների ականատես կարող ենք։ Իրականում կրկին սպասելի էր արձագանքը, ես չեմ հիշում, որ Վաշինգտոնից մեղադրեն դիցուկ Մակրոնին դեղին ժիլետների գործողությունների համար։ Պատրվակը գրեթե նույնն էր, այնտեղ էլ վարելիքի թանկացման հետ կապված խնդիր կար, բայց Իրանի պարագայում բնականաբար կիրառվում է ողջ գործիքակազմը։ Կարծում եմ, որ Իրանի նման խոշորածավալ պետության համար այս բողոքի գործողությունները, որոնք թեև լայն տարածում ունեն աշխարհագրության իմաստով, բայց համատարած բնույթ չեն կրում, որևէ իրանական քաղաք կաթվածահար չի եղել այս ցույցերի արդյունքում, այդ քաղաքներում որոշ տեղամասեր եղել են, բայց ամբողջական քաղաքներ չեն մատնվել կաթվածի, հետևաբար կարծում եմ իրանական իշխանությունները կկարողանան նաև որոշակի զիջումների կամ այդ զիջումների խոստումով կառավարել իրավիճակը, եւ կարծեք թե իրավիճակը գնալով դառնում է կառավարելի համենայն դեպս այսօրվա դրությամբ, թե ինչ կլինի վաղը, ինչպիսի ուղղորդումներ կարող են լինել եւ ինչպիսի գործընթացների ականատես կարող են լինել, դժվար է ասել, բայց առայժմ ասեմ այսպես, լրջագույն անհանգստություն հարուցող որևէ խնդիր չկա։ Դուք այդ ամենը ենթադրում եք նաև նախագահ Ռոհանի խոսքից ելնելով, որտեղ նա նշել էր, որ այո, բողոքը կարող է արտահայտվել, սակայն պետք է հասկանալ ինչ է դրա հիմքում։ Տեսակ, որևէ երկրում ամեն դեպքում բենզալացակայան այրերը, բանկերի վրա հարձակումը, չգիտեմ, զանազան կառույցների քանդումը կամ դրանց հանդեպ գործողություններ իրականացնելը չի կարող անպատիժ մնալ։ Անկախ ամեն ինչից, նման գործողությունները անկարգություններ են եւ իրավապահ համակարգը որպես կանոն ցանկացած երկրում արձագանքում է։ Այլ խնդիրը, որ մենք ցավալիորեն ունենք փաստացի զոհեր, որից պետք է հնարավորինս խուսափել, նաեւ շահարկումներից խուսափելու նպատակով, բայց
Արևելյան երկրներում շատ դեպքերում իշխանությունների կոշտ արձագանքը պայմանավորված է այդ հասարակությունների առանձնահատկությամբ, որտեղ մեր մոտեցումները դիտարկվում են որպես իշխանության թուլության նշան և կարող են բերել այլ հետևանքներ։ Շարքումները մի կողմ, դուք ինչ եք դիտարկում, ցուցարարների շարքերը բարձրացվող պահանջների առումով միատար են, թե ոչ։ Չեմ կարծում, թե միատար են։ Համենայն դեպս այն մարդիկ, որոնք բողոքում են սոցիալական իրավիճակից կամ թանկացումներից, դրա իրավունքը կարծում եմ ունեն, բայց երբ դա տեղափոխվում է էթնիկական տիրույթ, երբ դա տեղափոխվում է տիրույթներ, որոնք ձեռնտու են Իրանի հակառակորդ պետություններին, կարծում եմ իրանական պետությունը այդ հատվածներում հստակ կարձագանքի հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այս պետությունը ունի երկարամյա կառավարման փորձ նման իրավիճակների և ըստ էության գերտերությունը։ Շատերը ասում են, մենք պետք է դիտարկենք Իրանը հայկական պրիզմայով, այո, մենք պետք է դիտարկենք Իրանը հայկական պրիզմայով, իսկ այդ պրիզման թելադրում է ունենալ կայուն, ամուր և ամբողջական հստակ կենտրոնացված պետականությամբ Իրան։ Հակառակ պարագայում մենք չենք կարող կանխատեսել, թե ինչ տեղի կունենա առաջինը մերձավոր արևելքում ընդհանրապես և Հայաստանի հետ մասնավորապես։ Իրանի հոգևոր առաջնորդի արձագանքը խոսքը բավական խիստ էր, նա դարձյալ ասաց, որ այս ամենի ետևում տեսնում են նաև Իրանի թշնամիներին, առաջին հերթին, դա տրամաբանական է, դրանց հետո ինչ գործողություններ հնարավոր են։ Բնականաբար իշխանությունների արձագանքը որպես կանոն նման դեպքերում լինում է նաև այդ շեշտադրման, որ արտաքին ուժերի միջամտություն կա։ Արտաքին ուժերի միջամտություն բողոքի գործողությունները կազմակերպելու տիրույթում կարծում եմ չկա, բայց դրա հետագա ուղղորդման հատվածում ակնհայտ է, որ մենք գործում ենք թե տեղեկատվական հարձակումների հետ, եթե դուք նայեք դիցուք Սաուդյան Արաբիայից հերարցակվող զանազան լրատվական ռեսուրսները կամ Սաուդյան Արաբիայի հետ կապ ունեցող կամ իսրայելական ռեսուրսները կամ շատ դեպքերում Միացյալ Նահանգների ռեսուրսները, ապա այս ֆոնի վրա նույնիսկ բրիտանական BBC-ն խամրած է երևում, որտեղ փորձում է գոնե մինիմալ անաչառություն պահպանել։ Եվ այս առումով կարծում եմ իրանցիները նաև ունեն փորձ հոգեբանական պատերազմում կառավարելու իրավիճակը և հաղթարելու բոլոր այն ռիսկերը, որոնք կարող են առաջանալ։ Եվ մնացել է րոպե ու կես ժամանակ մեզ, անդրադառնանք Իրան ԵԱՏՄ հարաբերություններին, Իրանը որքան ժամանակ է հետաքրություններ ցուցաբերում ԵԱՏՄ շուկայի հանդեպ, որքանով մեր երկիրը կարող է լիարժեք արդյունավետություն ապահովել այս ուղղության վրա։ Գիտեք, առաջիկա օրերին այդ համաձայնագիրը ամբողջ, ինչպես ասում են, ուժով մտնելու է գործողության մեջ, և այս համատեքստում թե Իրանը, թե ԵԱՏՄ-ն որպես միասնական կառույց, Հայաստանը դիտարկում են որպես կամուրջ այդ երկու խոշոր շուկաների միջև։ Հետևաբար, եթե կողմերի մոտ կա կոնսենսուս Հայաստանի դերակատարության վերաբերյալ, ապա ավելորդ շռայլություն կլինի չօգտվել այդ հնարավորությունից։ Հայաստանի լոգիստիկ հնարավորությունները, տեսակ, շատ դեպքերում խնդիրը վերաբերում է ոչ թե լոգիստիկ հնարավորություններին, այլ ասեմ այսպես հարթակների ստեղծմանը, որտեղ ԵԱՏՄ-ն և Իրանը կարող են համագործակցել։ Ցամաքային սահմանը, չնայած մեր ունեցած լոգիստիկ դժվարություններին, ճանապարհների դժվար անցանելիությանը, հատկապես ձմեռային ժամանակահատվածում, այսուհանդերձ այդ ցամաքային սահմանը լրացուցիչ հնարավորություն է։ Որևէ ԵԱՏՄ երկիր չկա, որը Իրանի հետ ունի նման ցամաքային սահման, հետևաբար մենք այդ սահմանը պետք է օգտագործենք իր ողջ երկայնքով, մեկ նույնիսկ այն հատվածը, որը վերաբերում է Արցախա-Իրանական հատվածին։ Շնորհակալ եմ, պարոն Ոսկանյան, մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնեմ, որ զրուցեցի իրանագետ Վարդան Ոսկանյանի հետ։